Գլուխ 27-րդ. Գլխարկը։ Հիմա, երբ Գրեթը բոլոր ворսաշրջաններում երկարատև նավարկությունից հետո Աքաբը իվերչո իր թշնամուն, ինչպես ասում են, սեղմել էր պատին, հիմա, երբ հաշմված նավապետը նորից հայտնվել էր այն վայրերում, որտեղ ժամանակին կգրել էր իր զարհուրելի պատությունը, հիմա, երբ հանդիպեցինք մեկ օր առաջ Մոբի դիկի հետ դեմ առ դեմ ելած գետորսնին, Իմ արդեն մեզնից եւ ոչ ոք չեր համར་ցակվում նael Աքաբի խելագար աչքերի մեջ։ Բայց նրա հայացքը արկտիկական անվախ չան գիշերվա մեջ փայլող բևերային աստղի նման միշտել մեզ էր հարված։ Եվ մենք ուր էլ լինեինք, ինչ էլ որ անեինք, անդաթար զգում ենք այդ հայացքի ներկայություն։ Թե կոդի վրա բոլորը սսկված էին ու ոչ մի ծպտուն չեր լսվում։ Դաթարել էին բոլոր կտակները։ <small> Ոճվոքի դեմքին alevzը պիտի չէր հայտնվում։ Լրրելեր զվարճախոս ཐաբը չէին խոսում նաև մյուսները։ Ուրախությունն ու վիշտը հույսերն ու սարսափները ասες տրորվել փոշիածվել էին նավապետ Աքաբի ղելագար բրնապետության ճիրաններում։ Սակայն, ինչպես մեզնից ոչ մեկը չէր կարողանում նայել Աքաբի աչքերին, այնպես էլ ինքա Քաբը չէր կարողանում ֆեդալահի աչքերին նայել։ Ավելյո ավելի արգացվածային էր թվում դիվային այդ ըգակապետը։ Նրան մերթն մերթ դիտում էր կատաղի մի դող, իսկ նավազները, նայելով նրան, սկսում էին կասկածել, թե արդյոք մարտ է։ Գուցե սոսկ դողդողացող մի տվեր է, որին նավի վրա են դնել ինչ որ աներևույթ միակ։ Եվ այդ տվերը շառունակ տախտակամածին էր։ Ոչ ցերեկը, ոչ էլ գիշերը ֆեդալահացած чериչն։ Եվ ոչ ցերեք, ոչ էլ 기շերը չեր փակում աչքերը։ Նա կարող էր ժամերով կանգնել անշարժ։ Երբեք չեր նստում։ Չեր հենվում կայմին, չեր բռնում նավezրից։ Նա միշտ կանգնած էր, միշտ անխոնջ ու ուծիկ, եւ նրա պղտոր ու զարմանալի աչքերը հստակ ասում էին։ Մենք երկու դիտապահկներս երբեք չենք հանդիպտան որva որ ժամինal նավազները բարձրանային տախտակամած գիշեր լիներ թե ցերեկ նրանք տեսնում էին ակաբին որը նույնպես գտնվում էր այնտեղ եւ որը կամ կանգնած էր լինում նավազների մոտ կամ էլ անհավասար քայլերով ճապում էր տախտակամածը միչնակայմից միջև յետնակայմ ու յետ։ որը նստած նրան լայնը զըր գլխարկը ծածկում էր խարացած դեմքը։ Այնպես որ, ինչքան էլ անշարժ կանգներ եւ ինչքան էլ ավելանար մահճակալին բնավ չմոտենալու օրերի ու գիշերների թիվը, այնուամենայնիվ ոչ ոք չեր կարող վստահորեն ասել, գլխարկի տակ թակնված աչքերը գոց են արդյոք, թե առաջվա պես սևեռուն հետևում են նավի անznակազմին։ Նա շառունակ գտնվում էր Փեկոդի տախտակամածին։ Գիշերը խոնավացնում էր նրա թիկնոցն ու գլխարկը, ցերեկվա արևը չորացնում էր դրանք։ Արդեն բազմաթիվ օրեր նա չեր իջնում իր նավախոցը, եւ եթե որևէ բանի անհրաժեշտություն էր լինում, ցածեր ու արկում ուրիշներին։ Նա ճաշում ու նախաճաշում էր բաց երկնքի տակ։ Նա չեր սափրվում։ Եւ նրա կյանքը դարձել էր անընդմեջ հերթափող։ Ո՞թեւ ակաբը գրեթե երբեք խոսք չեր փոխանակում ֆեդալահի հետ, սակայն ինչ որ մի խորուրդ էր ասες կապում նրան ծամուր հանգույցով։ Անդորում Աքաբը միշտ հզոր ու ամենակարող տերներ, իսկ Ֆեդալահը ստրուկը։ Աքաբը կայմ, իսկ Ֆեդալահը այդ կայմի ստրվելը։ Չնայած երկուսնալ գտնվում էին անտեսանելի մի բռնակալի լծիտակ։ Ամեն առավոտ ցեկը-ցեկին տախտակամածին թնդում էր Նավապետի Երկաթիա հզոր ձայնը։ Դիտապահակները բարձրանան կայմերի վրա եւ ամբողջօր մինչեւ մութն կննելը Ամեն ժամազարքի հետ լսվում էր միևնույն երկաթյա զայնը։ Ոչինչ չի երևում։ Ուշադիր նայեք։ Անմխիթար Ռակելի հետ մեր հանդիպումից հետո այսպես անցավ 3 կամ 4 օր, բայց հորիզոնի վրա դեռ ոչ մի շատերվան չեր նկատվել։ Խենթածած ծերուկը սկսեց արդեն չվստահել նավի անznակազմին։ Այո, նա չեր վստահում ոչ ոքի, բացի հեթանոս հարբունաձիգներից։ Դա չեր բացառում, որ նույնիսկ սթաբն ու պլաստը միտումնավոր կերպով չեն կամենում նկատել այն, ինչն է նա այսքան անհամբեր հետապնդում է։ Բայց ինչ-որ իսին էլ, որ լինեին կասկածները, նա շրջահայացորեն զսպում էր իրեն։ Չանում էր այդ մասին բարձրաձայն չխոսել, եթե նույնիսկ վարկագիծը մատնում էր նրա անվստահությունը շրջապատողների նկատմամբ։ Մի անգամ նա ասաց. «Ուզում եմ առաջինը ինքս տեսնել ճերմակետաձկանը»։ Այո, այո։ Եւ voske dramն էլ կհասնի ակաբին։ Սակայն зерկով նա մի կողով հյուսեց։ Հետո նավազներից մեկին հրավայց բարձրանալ միջակայմի վրա, ծայրին ճախարակ ամրացնել եւ ամոր կանեփա թոկը անցկасնելով անվակի վրայով իջեսնել وار։ Թոկի մի ծայրը նա կապեց իր կողովին, հետո փայտե ամոր մի գամ նախապատրաստեց, որպէսի թոկի մյուս ծայրը ամրացնի այդ գամին։ Ազատ ծայրը բռնած Նա շատ իր աչքի անցկացրեց անznակազմը։ Հայացքը դանդաղ տեղափոխելով մեկից դեպի մյուսը։ Երկարն էց դեգույին, հետո քրի գեգին, հետո թեշտի գոին։ Արագորեն սահեց ֆեդալահի վրայով եւ վստահորեն մեխվեց ավակ օкнаկանին։ «Բռնե կայցայր սթարբեկ», - ասաց ակաբը։ Քայasm հանձնարարում։ Եվ մտնելով գողովի մեջ հրամայեց որ իրան վեր բարձրացնեն։ Բարձրացնեն միջնակայմի ցայրը։ Ստարբեկը պետք է թոքի ցայրը ամրացներ եւ աչալուրջ հետեւեր, որ հանկարծ չփոկվի։ Այսպես են վարվում ամեն անգամ, երբ աննակազմից որևէ ող կայմի վրա գործ է ունենում։ Բաննայնը, որ նավezրի փայտե գամերից բազմաթիվ թոկեր են կապված լինում, որոնք անհրաժեշտաբար քանդվում եւ դարձյալ կապվում են գրեթե ամենօրը։ Իսկ կայմերից դեպի վարի ճնող թոկեր այնքան շատ են։ Ոնքան խճճված որ զարմանալի ու տարօրինակ չի լինի եթե որևէ մեկը սխալմամբ արྩակի ոչ այնթոքի ծայրը, որն իրոք անրաժեշտ էր արྩակել։ Եվ կայմի ծայրին գտնվող նավազը կը գահավիժիցով։ Այնպես որ ակաբը թիկնապահ նշանակելով ավակօգնականին բարվեց ծովային սովորություններին համապատասխան։ Թեև տարօրինակ էր, որ նրա անդրությունը կանգեր առել հատկապես թարբեկի վրա։ Աննակազմի միակ մարդու վրա, որը երբևէ համարձակվել էր թեգոս ինչ որ կերփ հակարակվել նրան։ Հենց առաջին օրը 10 րոպես քչերանցել, որ Աքաբը իր կողովով հայտնվել էր Կայմի ծայրին, եւ չգիտես որտեղից հանկարծ մի խոշոր կարմիր կտուցով ու կտաղի բազ է հայտնվեց։ Մեկ այն բազաներից, որոնք այս լայնություններում հաճախ են թևածում Կայմա հարթակներին կանգնած դիտապահների շուրջը սակայն առանձնակի անախորժություններ չպատճառելով նրանց։ Բազան իր ղարշելի կրնչնով սկսած պատտվել կայմի գլխին, հետո դեպի վեր խոյացավ եւ ողուրիաձև սահելով փեկոդի կողմը, դարձյալ շարունակեց պատտվել ակաբի գլխավերևը, ավելյու ավելի իջնելով դեպի նավապետը։ Հեռավոր ու միգապատ հորիզոնին հետևող ակաբը թվում էր բնավ չի նկատում թրջունի։ Տերևս ուրիշ ժամանակ նավազներն էլ առանձնապես ուշադրություն չդարձնեին բազայի հայտնվելու վրա, եթե միայն հիմա ամեն մի մանրուկը չթվար չարագուշակ նախազգուշացում։ Ձեր գլխարկը, սэр, ձեր գլխարկը։ Հանկարծ գոչեց Սիցիլիացի նավազը, որը կանգնած էր յետնակայմի հարթակին։ Աքաբի յետևում եւ մի փոքր ավելի ցած։ Բայց Սեվաթյուր թևն արդեն սահեց Աքաբի դեմքի վրայով եւ նույն պահին էլ բազեն սուր կռինչով սուրած դեպի երկնքի անհունը։ Իր հետ տանելով Աքաբի գլխարկը։ Հարցիվը 3 անգամ պատտվել էր Տարքվինիոսի գլխaverevը, փոկել էր նրա գլխարկը եւ հետո նորից դրել նրա գլխին։ Այս ամենը տեսնելով նրա կինը գուշակել էր, որ Տարքվինիոսը կդառնա Հռոմի թագավոր։ Միայն թե այս պատմության մեջ բարի նշանը պայմանավորված էր գլխարկի վերադարձնելու հանգամանքի հետ։ Իսկ Աքաբի գլխարկը քնքիտ կորավ։ Բազեն թրջում էր ավելի ու ավելի հեռու, եւ տախտակամածին գտնվողները ակնդետ հետեւում էին նրա թրիչքին։ Հետո մի փոքրիկ սև կետ փոխվեց բազայից եւ վիտխարի բարձրությունից գահավիժեց դեպի ցած։ Հաջորդ պահին անհետացավ նաեւ բազեն։ Գլուխ 88-րդ։ Փեկոդը հանդիպում է կենսուրախին։ Փրկարար լողան ծառայող քվիկեգի դագաղը նավախելին առած փեկո դառաջվա պեշառնակում էր որոնել մոբի դիկին երբ հանդիպեց նանթաքեթյան եւս մի կետորսանավ, որը կոչվում էր կենսուրախ այդ նավի անոնը հրեշավոր մի ծաղր էր քանզի մտենալով նրան տեսանք որ կենսուրախի ամբողջ անznակազմը գտնվում է ծանր վշտի մեջ կետորսանավի շքահարտակին դրված էին խոշոր մկրատները Այսինքն ծանր երոտանիները, որոնց վրա կետորսները սովորաբար տեղադրում են պահեստային դەرևս անսարք կամ էլ վնասված ворսամակուիկները։ Կեսորախի մկրատների վրա երևում էին ճերմակ կուջարթված նավակողեր եւ մի քանի փշրված տախտակներ։ Այն ամենը ինչ մնացալ էր կետորսական մակուիկից։ Այդ մնացորդները հիշեցնում էին ձյու չորացած ու քայքայվող կմախքներ։ Ճերմակ գետաձկանը տեսե՞լ եք անհապերությամբ հարցրեց ակաբը naeus պատասխանեց նավախելի մոտ կանգնած նիհար ու տանջված նավապետը մատնացույցանելով ջարդուփշուր եղած ворսամակույկը դուք խփել եք նրան նրան խփող հարպոնը դեռևս չի կրված պատասխանեց կենսորախի մռայլադեմ նավապետը նայելով շքահարտակի կողմը որ երկու նավազ կարում էին առագաստա լաթային մահիճը որի մեջ մի մերել կար դեռ չի գրված գոչեց ակաբը եւ խեջմարից վերցրեց իր հարպուն իսկ դու տասալաս իմ հարպուն հայրենակից ծամ մոբի դիկի մահն որ բռնել եմ իմ ձեռքում ահա սայրը կոփված aeration մեջ կոփված շանթի փայլի տակ եւ ես խոստանում եմ շտով մի անգամ էլ կօփել իմ հարպուն մոբի դիկի մարմնի մեջ նրա սրտի մեջ Պատставած քեզ օкнаական ծերուկ։ Տեսնում ես։ Կեսուրախի նավապետը ցույց տվեց գարված մահիճը։ Թաղում եմ միայն 5 նավազներից մեկին, որոնք դեռևս 3 ողջ էին, բայց որոշ չվիճակվեց տեսնել այսօրվա լուսաբացը։ Եվ ես թաղում եմ միայն մեկին, որովհետև մյուս 4-ը թաղվեցին ողջ-ողջ, թաղվեցին նախքան գտնեին իրենց մահը։ Եվ դու հիմա նավարկում ես նրանց շիրիմի վրա։ Նա շրջվեց դեպի նավազները։ On, hey, Patrast. Ուրեմն նավակողին մի տախտակ դրեք ու բարձրացրեք դիակը։ Նա մտեցավ արագաստալաթի մահճի մեջ կարված հանգուցալին եւ зерքերը տարածեց նրա վրա։ Փողորմած աս տված։ Բոլոր ննջեցիալներին հարուստ պարկեվիր եւ քյանք հավիտենական։ Կարանել արագաստաձողերը։ Ղեկը կամուն համնդած։ Արաք հրամայած Աքաբը։ Ոտեւ փեքո դպոկվեց դեպի առաջ մենք այն ամենայնիվ լսեցինք ջուրն ըկնող դիակի ճողփյունը եւ 4 կոմս սփրրող ցայտերը մեզ հասցրին մահվան դժնդակ շունչը վշտահար կենսորախից հեռանալով մենք նավախելով շրջվեցինք դեպի նա եւ երբ նավի վրայից տեսան մեր փրկարար լողանը մեզ հասավ ճարագուշակ ու ծաղրող միծայն հայրենաց ներ Թոկեզուլեք փախչում թագման mert տխուր ծիսակատարությունից։ Խանզի, երբ նավախելով շրջվեցիկ mert կողմը, ցույցադրեցիկ նաև ձեր սեփական դաغاը։ Գլուխ ու ցունիներորդ, համանվակ։ Թափանցիկ կապույտով ողողված պայծառ մի օր էր։ Անսահման ծովի ու անհուն երկնքի գույները զուլվել էին իրար։ 5 օդը կանացի մակրություն եւ քնքշություն ուներ։ Իսկ հзոր Արնական օվկիանոսը մերտ դը մերտ փքում էր իր ուժեղ հանդարտ ալիքները, ասես շնչելիս լիներ քնած Սամսոնի пես։ Երկնքի բարձունքում իրենց ամբից թեւերը տարածած, յետո առաջային սահում թեթև ջերմակապետուր թրջունները, որոնք կանացի երկնակամարի հեզ ու խոնար մթքերը լինեին, ասես։ Այդ նույն ժամանակ կապույտ անդնդի խորքերում այս այն կողմային սյուրում կտաղի เลվիաթանները, թրաձկներն ու շնաձկները, որոնք Վիթխարիով կյանոսի համար անդադրում ու մահաբեր առնական մտքերն էին։ Բայց որքան էլ խոշոր լիներ այդ երկու տարերկների ներքին հակասությունը, արտակինը սոսկ նուրբ երանգներ էին, քնքուշ ապրումներ։ Նրանք երկուսով հանդես էին գալիս որպես միասնություն հասած բացահայտելով իգական ու արական նախահիմքերը իսկ վերից որպես միահեծան արքա արեգակն ասես խոնար երկնակամարին տալիս էր մոլեգին ու խիզախ օվկիանոսին ինչպես յերիտասարտ հարսին են հանձնում պեսային եւ այնտեղ ուր ձգվում էր հորիզոնի գոտին ոթի թթավ եւ նուրբ դողը որը պիսին կարելի է տեսնել միայն հասարակացում մատնում էր սիրով ու վստահությամբ այն թթիրը Եվ այն քնքուշ տագնապը, որ ապրում էր երկչյոտ հարս ամուսնու դիմաց իր քիրկը բանալis։ Ինքնամփոփ ու լարված, համար ու մոլեգնած ակաբը կանգնել էր տախտակամածին եւ հայացքը հարել երկնակամարի կուսական մակրությանը։ Օ՜, oh. երկնակամարի անմահ մանկություն եւ անմեղություն։ Քես անհասանելի է այդ ծերակապի ցանրվիշտը։ Աքաբը դանդաղը կայլ կտրեց անցավ տախտակամածն ու թեքվեց նավezրի վրա։ Նա ուրشادիր հետևում էր թե ինչպես էր իր պատկերը ավելի ավելի խորանում ով կյանոսային 안տընտի մեջ։ Սակայն ոթի անուշ բույրը կարողացավ գոնը մի պահ ծրել նրա դժնդի խոհերը։ Քնկուշ հովն ու բարեհամբույր երկինքը շողացին եւ գուրգուրեցին նրան։ Խորտմոր նման միջ դաժան ու սարը կյանքը վերջապես Սիրասուն գիրքն առավ նրան եւ ասաց հեքեկած այն بەرգրանքից, որ իր հոգում այդքան ուժ գտավ մոլորյալ համար worthum փրկելու եւ ծնողականոր նանք տալու համար։ Աքաբի Թավունքերի տակից դեպի Վարսահեցին արցունքի երկու շլատ կաթիլ ունկան ծովը։ Եւ ամբողջ խաղաօվկյանոսում չեր լինի ավելի հազվագյուտ կանց, քան հազիվ նկատելի այդ կաթիլներն էին։ Starbeck-ը շատ դիր հետևում էր ծեր նավապետին և տեսավ, թե նա ինչպես թեքվեց նավezրի վրա։ Հավատարիմ սիրտը լսեց անսահման տարապանքից ծնված այն հեկեկոցը, որն հանկարծ դուրս էր փոկվել անողորմաբար բանդված հոգուխորքերից։ Զգուշորեն, որպեսի հանկարծ չդիպչի նավապետին կամ չնկատվի, Starbeck-ը ինքն էլ մտեցավ նավezրին ու կանգնեց նրա կողքին։ Ակհաբը շրջվեց։ Starbeck-ը այո սэр ինչ մөмքամես տարբեք մөмքամես քնքուշ երկինք ճիշտ այսպեսի մի օր ճիշտ այսպեսի սկանչելի եղանայ էր եր, երբ հարբունահարեցի իմ առաջին կետաձկանը պատանի 18 տարեկան 40 40 40 տարի առաջ էր 40 տարի առաջ անդատարնավարկությունների 40 տարի зерկանկների ըտանգների եւ փոթորիկների 40 տարի 40 տարի անողկ ծովում արդեն 40 տարի է որ ակաբը լekkել է խաղացամակը որպես 40 տարի շարունակ պայքարի ծովի անդանդախոր սարսափների դեմ ես քեզ բանեմ ասում սթարպեկ Այդ 40 տարիներից ազիվ երեկն եմ անցկացրել ցամաքում։ Հաստվածիմ, ինչ կյանք եմ ապրել։ Ես եղել եմ մի aynak ինքնիշան, որը շրջապատված է հլու հոտակների խոր բարձով։ Ես եղել եմ նավապետական խցիկում พันտված միստերուկ։ Հաստված, մի թե դա կյանք է եղել։ 40 տարի շարունակ օտելիքս եղել է ապխտած միսն ու հացի бориբասնած չորուկ։ Եվ ցային դեպքում երբ ցամակում ապրող ամենայետինն չազուրկն անգամ թարմ բանջար եղել եւ տակտակ հաց է ուտում։ Իմ երիտասարդ կնոջից ինձ բաժանում են օվկեանոսային հազարավոր մղոնները։ Արդեն 50 նոց է երբ ամուսնացա նրա հետ եւ հենց հաջորդ օրը դուրս եկա հերթական նավարկության։ Մի խորը գլխատեղ թողնելով միայն ամուսնականին բարձի վրա։ Քին։ Նա որթևայրի դարձավ ինձ հետ ամուսնանալու օրը։ Նա որթևայրի ես Թարբեկ։ Ես կովեմ ես։ Խելագարության եւ մոլեգնության танծրուկ, երացող արյուն եւ արվող ճակատ։ Այս է ակաբը, որ տարիներ շարունակ հետամուտ է եղել իր ворսին։ Նավը շուտ դևեկան մարտ։ Օ հիմար, հիմար։ Ինչ հիմար ես ծերուկա կաք։ Ու ումը պետք պայքարը, ում է շանդ պայคารը։ Ու ումը պետք է ավարելիս կաշվից դուրս գալը։ Ու ումը պետք էս հարպուններն ու գեղարդները։ Մի թե արկաբ դարձել ավելի հարուստ եւ մի թե նրավիճակը դարձել է նախնձելի։ Ինչն է Starbuck։ Մեծ հասկալիք չէ, որ իմ այս ահագին ծանրությամ պետք մի մի Հ, սպասիր, է անկաս լինեմ միայն մի ոդկի վրա։ Հը, սпасիր։ Եթե քաշեմ իմ հալը հերմազերը, որոնք մտնում են աչքս եւ արցունքոտում։ Կարող են նույնիսկ թվալ թելալիս։ Ինչ ճերմակ են իմ մազերը։ Ելավ եմ ինքն մոխր գույտից կարող են այսպեսի մազեր աճել։ Starbucks։ Հավանաբար ես շատ ծեր եմ Երևում։ Ծեր ու զարamia։ Ես ինձ զգում եմ մահու չափ տանջված ու չարչարված, ինչպես դարերի ցանրության տակ կած Ադամը։ Հաստված, հաստված։ Հաստված առիմ հոգին։ Փշրիր Գանգսը։ ซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซซ քան հայացք aastun harrelə իար տվում եմ կանաչ ցամաքով starbek իար տվում եմ բուխարի գրակով իմ բարեկամ որ քու աճքերի մեջ տեսնում եմ իմ տունը իմ հերո հերาวոր տուն եւ իմ կնոջ եւ իմ որդուն ոչ ոչ երբ քենտակաբը սկսի մոբի դիկին հետապնդել դու կմնաս նավի վրա Ես ցույց չեմ տալ որ վտանգի ենթարկես քեզ թարբեք։ Ոչ, ոչ, ոչ մի դեպքում։ Ես իմ հرو հ հราวորտունը տեսակո աչկերում։ Օնավապետ, օ իմ հրամանատար, ազնիվ ու մեծահոգի մարդ։ Ինչ են կնկել այս դիվային կետաձկան յետևից։ Փախչենք։ Փախչենք այստեղից։ Հեռանանք այս, այս կորցանարար ջրերից։ Տուն դառնանք, տուն Starbucks-ն էլ կինոզավակունի որոնք սպասում են։ Թույլ դուր փոխել նավի ուղերթը։ Ինչ ուրախությամբ, ինչ յերջանկությամբ, իմ նավապետ, մենք իդ կնավարկենք դեպի մեր սիրելի Նանթաքետ։ Վստահեմ, որ այնտեղ էլ հիմա ճիշտ այսպիսի པարզ ու սքանչելի օրեր են։ Այո, ճիշտ այսպիսի օրեր։ Ես սիրում եմ ամառային այդ տակորերը։ Հիմա Yerevan-ի իմ ворթին արտնացելու նստել եմ ահճակալին is gemail en nan patmom e im tseruk barbarus is massin vor e durs e ekel heravorn avarkutyan bets vor e shotov kveradarna anpayman kveradarna yev darsyal gir k garnir vortu jishti meri pes im merin el khostatsa vor amen aravot vortos k berit zovap vorpesi natesni te horizonin vera chi haytnovum artsok horaragaste ayo ayo bavakan e Մենք վերադառնում ենք Նանթակետ։ Գնանք Նավապետ։ Գնանք մեր ուղերթը փոխելու։ Ես արդեն տեսնում եմ մեր զավակների Նավապետ։ Ես տեսնում եմ ծովափին սպասող մեր մանկիկներին։ Սակայն ակաբայլը վс չէր լսում նրան։ Մերնո խնձորենուպես նա դողաց, գետին ներելով իր վերջին ճորացած պատուղը եւ կիսաձայն ասաց. Այսինչ է։ Այսինչ արգացված այն անհայտ ուժը։ I seen ժդաջանո տասանալի գալիշխանը կառավարումից Հակառակ այն ամեն մարդկայինի որ կայ մեջն աստիպում է սուրալ առաջ եւ միայն առաջ սուրալ առանց հանգստի օ առանց դադարի մի թեյեսակաբնեմ Թեմեք ուրիշն են փոխարեն բարձրացնում ձերքս ու հրաման տալիս Բայց եթե մեծն արեգակը երկնքում շարժվում է անկախ իր կամքից շարժվում է որպես կամակատար спасавор Եվ եթե ամեն մի աստղ իր պատույտն է գործոմանալը ույտ մի ուժի ազդեցության տակապա ելինչպես կարող է հարված հասցնել այս չնչին ուժը։ Ինչպե՞ս կարող եմ մտքեր ծնել այս թշվառ ուղեղը, եթե միայնին փոխարեն աստվածը չէ որ թելադրում է սրտիս կծկումները, ծնումին բոլոր մտքերը եւ գոյությունը պահպանումին փոխարեն։ Հավատա ինձ, իմ բարեկամ, որ ես չեմ դրել այդ մահաբեր խնդիրն իմ առաջ մի խնդիր որ նանացքիպես ճզմում է ինձ աշխարի բանն է այսպես եւ թող քեզ չխափի այդ մեղմ քամին քնքուշ երկինքը եւ կանաչ մարգագետինների անուշ բույրը հերու հերาวոր սարալանջերին հիմա խոթունձը իմ բարեկա եւ հոգնած հնձորները կունեն մտել երևի թարմ խոտի դաշրի մեջ քնել են այո սթարբեք վաղ թե ուշ քնելու էս մարգագետնum կանալես հայո հավիթյան եւ կանաչ խոտերի մեջ ժանգոտելու է այն մանգաղիպես որ անցած տարի մարգագետնում թողել մոռացել են հծվորները ոչ ոք չի կարող հուսափել դրանից ثارբեկ սակայն ثارբեկ այլևս չլսեց այս խոսքերը մերելայն միգունատություն պատեց ավակոհնականին եւ նաշտապեց հեռանալ նավապետից իսկ զեր ակաբը դարձյալ թեկվելով նավակողին նայեց ջրերի մեջ եւ հանկարծն ցնցվեց տեսնելով արտացոլվող աչկերի մի սևեռուն հայացք ֆեդալահներ որ կանգնել հայնտեղ ուր քիչ առաջ գտնվում էր ավակօկնականը գլուխ 90-րդ հետապնդում առաջին օր mass առաջին Այդ 기շեր սորականի պես ակաբը, մռայլադեմ եւ լուր՝ յետո առաջ արքայլում տաղտակամացին։ Բայց մեկ էլ հանկարծ նետվեց դեպի նավակողը, կարչեց սկայմապարանից եւ գլուխը բարձրացնելով սկսեց ագահաբար ներշնչել ծովային օթը, ճիշտ ուշիմ այն շանննան, որ նշգում է օտար ափերի մոտիկությունը։ Անշուշտ ոչ շատ հերվում պետք է որ կետաձուկ լինի շտով նավազները եւս զգացին յուրահատուկ այն հոտը, որը երբեմն բազմաթիվ մղոններ իսկապես իր շուրջն է տարածում կաշալոտը։ Ազդակազմից ոչ ոք չզարմացավ, երբ նայելով հողմացույցին եւ որոշելով կամ ուղությունը, ակաբը հրամայեց փոքրինչ փոխել նավի ինտածքը։ Եվ արդեն լուսաբացին ճիշտ մեր դիմաց տեսանք դեպի հերուն ցկվող լայն ու հարթ ասես յուղի մի շարթ

Նավախելին ու ծռուկին երկու կողմերից վերձգեցին բոլոր արագաստները։ Աքաբը աճապարանքով նստեց իր զամբյուղն ու հրամայեց, որ իրեն բարձրացնեն կայմի վրա։ Սակայն նավազները դեռ չէին հասցրել նավապետին բարձրացնել միջև կայմի 2/3-ը, երբ նայելով միջնակայմի եւ օժանդակ արագաստների առանկից, աքաբը արցակեց մի անմարդկային ականջ ծակող ճիճ, ասես ծովային ճայը ճչալիս liner։ Շատը ռվանը, շատը ռվանը, սապատն ասես սարցալեր լինի, մոբիդիգնե, մոբիդիգա։ Երեք դիտապահակները ինձ բացականջություններով միացան նավապետին եւ ընդհանուր այս աղմուկից հուզված նավազները կայմապարաններով սկսեցին մագլցել դեպի վեր, կամենալով րոպե առաջ իրենց սեփական աչքերով տեսնել հրճակավոր ջերմակետածկանը։ Մինչ այդ Աքաբը արդեն հասել էր իր սորական տեղը։ Դիտապահակներից փոքրինչ վեր։ Ճիշտ նրա ոդքերի տակ Բրամսթենգի շրջանակի վրա կանգնել էր Թեշտիգոն։ Այդ բարձրությունից նրանք այժմ հիանալի տեսնում էին կետաձկանը, որ լողում էր Փեկոդից մի քանի մղոն հեռավորության վրա։ Մոբիդիկը ալիքների վրա մերթն մերթ փկում էր իր ճերմակաթույր սապատը եւ դեպի երկինք էր մղում արծաթաշող համրշատրվանները որոնք շատ նման էին այն շատրվաններին, ինչպեսի կամիսներ առաջ լուսնյա 기շերներին հայտնվում էին հորիզոնի վրա, փեկոդին հրաբուրելով դեպի անհայտ հեռուններ։ Մի թածզնից ոչ ոք չէր նկատել նրան, հարցրեց Աքաբը դիտապահակերին։ «Եяз նրան տեսա գրեթայն པահին սր, երբ դուք ել նկատեցի ᱜեվան միջապես զայն տվեցիք այդ mass-ին» - ասաց թեշտիգոն։ «Չէ, ոչ թե նույն པահին, այլ մի քիչ ուշ, իհարկե ուշ»։ Ոսկե դրամնի ջագատագիր ինձ համար էր պահել voskedramը ոչ թե զեզանից որևէ մեկ, այլ ինքս էm առաջինը տեսել ջերմակետաձկանը տեսեք շատրվան տեսեք նորից նորից ահա ինչ սքանչալի շատրվաններ են ահ ինչ սքանչալի շատրվաններ են հիմա կսուզվի բարսրացնել օժանդակaragաստները հավաքել բրամսելները Երեք ворса макуի կիչեսնել ծովը։ He sher Starbuck՝ դու մնալու ես նավի վրա։ Հե ըղեկապետ, թե քիր դեպի քամին, այդպես պահել։ Ինչ է։ Պոչը ծույց տվեց։ Ոչ, ոչ, ջուրն է։ Որса макуիքները պատրաստ են։ Ցածիչացրեք ինձ Mr Starbuck։ Շուտ, շուտ։ Եվ ակաբը երկնակարի պես սուրած դեպի վար դեպի տախտակամած Կամողությամբ ու է լողում սը โกչեցտաբը Փախչում է մեզնից հեռանում է բայց չի հասցրել մեզ նկատել Լռիր մարդ աստծո դեպի գարանները ղեկը դեպի քամին հրամայեց ակաբը հավաքել ճոբանները հրաշալի է որսամակույկները որսամակույկները Բոլոր ворսամակուիկները բացի Սթարբեի ворսամակուիկից իջեցրին ջուրը։ Բարսրասրին արագացները կատաղորեն սկսեցին քիաւարել եւ մակուիկները ալիքների վրայով սուրացին դեպի առաջ։ Գրոհը առաջնորդում էր Աքաբը։ Գունադ մերելային փայլով էին վառվում ֆեդալահի փոսնկած աչկերը։ Իսկ ծամածրված բերանը սարսափեր ազդում։ հայ Որսամակույկները սուրում էին մեծ արագությամբ, բայց հետապնդողների ու հետապնդվողի միջև անկաց հեռավորությունը շատ դանդաղ էր կրճատվում։ Օվկիանոսի մակերեսը հetzt-shetë դառնում էր ավելի հարթ, կարծես կաշալոտներ իր յետևից փռում ալիքները ծածկող մի գորգ։ Վերջապես հետապնդողները այնքան մոտեցան իրենց զոհին, որ արդեն հստակորեն կարող էին տեսնել կանաչավուն փրփրով ծածկված եւ ջուրը սրընթած չեղքող նրա ճնաճերմակսապատ։ Քիչ ավելի հեռու ջրից ելնում էր հզոր կնճիրներով ծածկված գլուխը։ Հանդարտ ու երկեցիկ ճողփյունով լողում էր մոբի դիկը եւ իր ետևից թողնում մի լայն հետք։ Բազմաթիվ ուրախ թռչնակներ էին ուղացում նրան, երբեմն իրենց թևերով ու ոտքերով դիպչելով ալիքների փրփրած ճաշերին, երբեմն էլ նստելով տեգի երկճեղքված փայտե կոթին, որ կետաձկան մեջքին ծծվել էր ֆրեգատի նավախելին ամրացած դրոշակաձողիպես։ Ըընտած շարժման մեջ ապահովության միծույլ հզորությամբ եւ բերկրանից թեթեվությամբ ալիքների վրայով սահում երկետածուկը։ Որքան խաղաղ էր նա գալարում իր կակուղ կողերը դեպի հերուներ ու արկելով հզոր ու մեծ ալիքներ։ Եւ զարմանալի չէ որ կետորսները խապվելով այդ անխրով հմայքից համարցակվում են վճռական հարցակում գործել, որ պեսի մեկ րոպե անց համոզվեն, որ այդ հստակ անդորության յետև դարանակալել է ամեհիմի փոթորիկը։ Օ՜, նենգաբարո կետաձուկ։ Քանի քանի խիզախվորսորների ես դու կորցանել քո կո այդ խափուսիկ հանդարտությամբ։ Եվ դեռ քանի քանիսին արդեն պիտի խափես։ Եվ այսպես արևադարձային ծովի անխրով հանդարտության միջով լողում էր մոբի դիկը, դեռ առայժմ հետապնդողների աչքերից թաքցնելով իր ամենասահմար գելի զենքը։ Ցածի ծնոտը բայց նրա մարմնի առաջամաս աստիճանաբար սկսեց դուրս գալ ջրից եւ մի պահ միայն նրա վիտխարի ճրմակ մարմարյոնի պես մարմին ալիքների վրա ճկվելով ճիշտ Վիրգինիայի հնարհայետ բնական կամորջի նման կամար կապեց Պոչնա հեորեն թափահարելով օթում հзոր այդ աստվածը հայտնեց իր ամբողջ վեհությամբ եւ տեղն ու տեղնան հետացավ մարդկանց աչքից սուզվելով ջրերի խորքը Հովայն ճերմակ թրջունները դար երկար ճախրում էին օթում եւ ճճում, անսահման կարոտով սպասելով իրենց անհետացած տիրակալին։ Որսամակուիկներն առանց թիերի, կամոտակ շապշափող արագաստներով մեղմիկ ճոճվում էին ալիքների վրա, սպասելով թե մոբի դիկը դարձյալ երբ կհայտնվի։ Հակաբան շարժ կանգնել էր իր որսամակուիկին ավախելին եւ նրա խելագար աչքերը կատաղորեն պատտվում էին իրենց բներում հետախոզելով օվկիանոսի անծայրածիր հարթությունը քամին սաստկացավ եւ ալիքները դարձան ավելու, ավելի ավելի ծաներ թրջունները թրջունները գոչեց թեշտիգոն թրջունները որ դեռ շառնակում էին թևածել այնտեղ ուր կետաձուկս սուզվել էր ջրիտակ հանկարծ իրար յետևից ձգվեցին դեպի ակաբի որսամակույկը եւ սկսեցին պատտվել նրա գլխավերևը արցակելով ուրախ ու անհամբեր ճիճեր Անշուշտ նրանք ավելի լավ էին տեսնում, քան մարթը։ Ակաբը նավezրից ցած թեքվեց ու սկսեց զննել անդնդիկ անաչավուն խավար։ Սկզբում կարողացավ միջերմագ բից միայն նշмарել։ Բայց բից արագորեն խոշրանում եւ մոտենում էր մակերևույթին։ Շատ շուտով արդեն հնարավոր էր զանազանել երկու շարք ջերմագ փայլատակողատամները եւ կատաղի ծնոտը։ Մոբիդիկը ջրի երեսը ելնում, որսամակույկի ճիշտ հատակի մոտ։ Կետաձուկը բացալ էր երախը, որը օվկիանոսի կապտավուն հենքի վրա սևին էր տալիս մարմարիոնե դամբարանիպես։ Նավախելային թիակի հատուհարվածներով ակաբը ворսամակույկը փացրեց հերրու, հետո ֆեդալահի հետ փոխելով տեղերը կանգնեց ծռուկին եւ ձեռքն առավ իր հարպունը։ Նավազներին հրամայեց պատրաստ լինել թիավարելու։ Նավախելային թիակի շարժման թափից տեղը պատույտ կատարելով Վորսամակուիկը այժմ ծռուկով ուղված էր դեպի այն տեղ, որտեղ պետք է դուրս լողար ջերմակետաձուկը։ Սակայն, ասես կրահելով ակաբի մդքինը, մոբիդիկը փոքրինչ շեղեց ուղությունը եւ կնճռապատ գլխով դուրս լողած սահելով վորսամակուիկի կողի երկայնքով։ Վորսամակուիկը սկսեց դողալ ու ցնցվել իր ամեն մի տախտակով՝ յուրաքանչյուր կողեզով, երբ կետաձուկը հարցակման պատրաստվող շնաձկան պես շրջվեց մեջքի եւ բացելով երախը։ Սկսեց նա ծ քաշել մակույկը Ատամների տակ ճրճռում էին տախտակներիս գիշատիչ ցածի ծնոտը հայտնվեց ակաբի գլխավերևը ասես սադապեկ կապտերանք տանիք լիներ Երբեմն ճերմակ կետազուկը փոքրինչ սեղմում էր երկալու կերատամները եւ մկան հետ դաժան խաղը սկսած կատվի պես թեթևակի ցնցում տախտակաշեն փախրուն մակույկը Փedale-ի հաձերքերը կրծքին խաչած, անշարժ կանգնել եւ ակնդետ նայել ճիշտ իր դիմաց, իսկ թիավարները իրար հրելով խոճապահարն եդվեցին դեպի նավախել։ Մոբիդիկը խաղում էր դատապարտված վորսամակուիկով, միաժամանակ մնալով բոլորովին անխոցելի, քանի որ ջրի մեջ խորասոզված նրա ճերմակ մարմինը անհասանելի էր երախիտակ անօքնական օրեն խռնված կետորսների համար։ Մյուս երկու վորսամակուիկների անզնակազմերը Չի մանալով թե ինչպես օկնեն աղետյալներին սարսափահար սпасում էին այս անհավասար ճակատամարտի զարհուրելի ավարտին։ գլուխ 90-րդ։ Հետապնդում։ Առաջին օր։ Մաս 2-րդ։ Այդ ժամանակ էր, որ իր ատելի հակարակորտի երախի մեջ հայտնված Աքաբը ձзерքերով սկսեց հրել կապտავուն ծնոտ ճանալով թուլացնել անդադար սեղմվող մահացու մամլակը բաց իզուր էր ուժերը լարել այդ մոլեգնած խանդը միև նույնը մենամարտան հավասար էր գլխավերվում գտնվող տանիքը ահեղորեն իջավ դեպի վար լսվեց մի սոսկալի ճռինչ մակուիկի կողերը փշրվեցին ծնոտները մկրատի պես վրայեկան եւ սարսափազդու երախը փակվեց որ撒մակուիկը բաժանելով երկու կեսի ալիքները նավախելը տարան մի կողմ ծռուկը մյուս Շուրջը ջղած զկորեն լողում էին նավազները, ջրի երեսին մնալու համար փորձելով կարչել թիակներին ու նավակի բեկորներին։ Որսամակույկի ջաղջախման նախորդող այն պահին, երբ ակաը ճանալով թույլացնել կետաձկան ծնոտների մահացու مملակը, ամբողջ ուժով հրում էր վերին ծնոտի կապտavon կម្բեթը, մակույկը հանկարծ թեքվեց, սահեց նրա ոդքերի տակից եւ ծեր նավապետ անսպասելի օրեն բերանքսիվար շրմփած ջրի մեջ։ Որ撒մակուիկի հետ հաշիվը մաքրելուց հետո Մոբիդիկը ջրերի վրա բարձրացրեց կնճռապատ գլուխը եւ Պոչը դանդաղ թափահարելով փրփրաձ ալիքների շերտի միջով աչքի անցկացրեց Մարտա ដաշտը։ Հետո գլուխի ճացնելով նա սկսեց մահացու շրջապտույտներ կատարել Թշվառ ու Զախորտ կետորսների շուրջ։ Նա Պոչի հաճախակի հարվածներով փրփրեց նոմեր ջուրը, ըստ երևույթին պատրաստվելով մի նոր ավելի սոսկալի գրոհի։ Փշերված որսամակույկի եւ ահաբեկված մարդկանց տեսքը նրան անասելից ասում էր պատճառում։ Մինչ այդ կետաձկան փոճի հարվածների տակ փրփրած ջրերում կորած Աքաբը, որը սկզբում չէր կարողանում հորձանուտից դուրս նողալ ոսկրե ոդքի պատճառով, այնուամենայնիվ կարողացավ իրեն պահել ջրապտույտից առաջացած zagari կենտրոնում։ Հալիկների մեջ երևացող նրանօկնական գլուխը նման էր մի պղպջակի, որը կարող էր կար աննշան հարվածից իսկ պայթել։ Որսամակույկի բեկորների վրայով անվրդով ան տարբեր հայացքով նրաններն էին նայում ֆեդալահը։ Աղետյալ նավազները չեն կարող օգնության հասնել ծեր նավապետին, քանզի իրենք էլ ֆրկության ելկ չունեին։ Ջերմակետաձուկը շառնակում էր իր մոլեգին պատույտները, աստիճանաբար փոքրացնելով շրջանները։ Թեև մյուս երկու որսամակույկները գտնվում էին աղետի վայրից ոչ շատ հեռու, Սակայն չային համարձակվում մոտենալ ու խփել կետաձկանը, վախենալով թե իրենց այդ միջամտությամբ პარզապես կարագացնեն աղետյալների Աքաբի եւ մյուս նավազների անխուսափելի վախճանը։ Այսինքն, կասկած չկար, որ նման միջամտության դեպքում իրենք եւս հազիվ թե ֆրկության որովե հույս ունենային։ Ոստի, լարելով իրենց ուշադրությունը անվնաս որսագուիկները մնացին զարհորելի ջրապտույտի Արտաքին Եզրից անդին։ Իս կենտրոնու մաջոմտ է սանելեր ծեր նավապետի գլուխը։ Այս անցուդարձը հստակ երևաց փեկոդի դիտահարտակներից։ Եվ նավը շտապեց մտնել աղետի վայրին։ Քիչ անց փեկոդը մտեցավ այնքան, որ ջրապտույտի մեջ գտնվող ակաբի ձայնը հասավ տախտակամածին կանգնած մարդկանց։ Որոցյոն վերցրեք դեպի դեպի նույն բահի նրա վրա մի հզոր ալիք փլվեց։ Բայց հաջորդ ալիքի başı մաղցելով նավապետը շառնակեց՝ Դեպի Կետաձուկը քշեց հեռու։ Փեկոդը սրած էր քթով ճեղքեց այդ մոգական շրջանը եւ մոբիդիկին հեռու մղած զոհից։ Կետաձուկը դժգոհությամբ լողաց մի կողմ, իսկ վորսամակուիկները սուրացին առաջ աղետյալներին փրկելու համար։ Ակաբին դուրս քաշեցին ջրից ստաբի վորսամակուիկ։ Ներաչկերը պղտորվել էին։ Դանքի կնջերների մեջ նստված էր տվել ծովաջրի աղը։ Ուժերի երկարատև լարումը իրեն նարեց։ Ծերունին անխոս տապալվեց ворսագուտի հտակին եւ անշարժացավ այն ворսորդի թշվարդ դիրքով, որի վրայով անցել է փղերի հոտը։ Խուլ, հազիվ լսելի հaraչանքներ էին փոկվում նրա կրծքից եւ դրան կասես աննդա խոր կիրճից հասնող թույլ ու աղեկտուր ճիճեր լինեին։ Աքաբի այս խոր ու շաթապությունը շատ կարճ տևեց։ Մեծ հոգիները մի չնչին ողի ընդացքում երբեմն ապրում են այն ամբողջ տարապանքը, որը ուրիշների ավելի թույլ մարդկանց համար գտածրտորեն ɓաշված է լինում բազմաթիվ տասնամյակների վրա։ Աքաբը սթափվեց։ «Իմ հարպունը», - ասաց նա հենվելով արմունկին։ «Հարպոնի զբան չի ըղել։ Ձեր հարպուն այստեղ է, սեր։ Դու կանչն ատեցիկ», - պատասխանեց Թաբը։ «Ահա վասիքսեր, դրեք գողքից, Թաբ»։ Մարդիկ ողջ են։ 1 2 3 4 5։ Ձեր ورսամակույկում 5 թիավար կար եւ բոլորն էլ հիմա այստեղ են։ Լավ է։ Շատ լավ։ Ապա օգնիր որ ոդկի իելնեմ բարեկամս։ Ահա, լավ է։ Կես տեսնում եմ։ Տեսնում եմ նրան։ Այն կողմը, այն կողմը։ Արագ վապես փախչում է կամուղությամբ ինչ բարձր է խփում շատ erevanը зерկներդ հերուք հաշեք ինձից թողեք ինձ հավիտենական կյանքსა հյութը դարցալ եփե գալիս ծերակաբի voskorներում արագաստը բարձրացրեք նստեք թիավարելու ղեգը պահել ցովորաբար երբ մի վորսամակույկը փրկում է ջաղջախված նավակի անզնակազմին աղետյալ նավազները միանում են իրենց փրկարարներին եւ հետապնդումը շառնակվում է Ինչպես ասում են կրկնակի թիակներով։ Այսպես վարվեցին նաև հիմա։ Այն ամենայնիվ, թիավարողների կրկնապատկված ուժը չէր կարող համապատվել կետաձկան կրկնապատկված ուժի հետ։ Մոբիդիկը հերանում էր միայն քիci արագությամբ, որ նրա լողակներ ասես երա պատկված լինեին։ Եվ իրեն հետապնդողներին շատ որոշակի հասկացնում էր, որ նրանց ջանկերը ապարդյուն են։ Ոստիակաբը վճռեց հետապնդումը շարունակել փեկոդով։ Երկու անվնաս ворсамаկուիկները եւ ջաղջախվացի эл բեկորները բարձրացրին տախտակամած։ Փեկոդը փքելով իր բոլոր կայմերի արագաստները, թևատարածอัลբատրոսի պես քամուն տրված սլացավ մոբիդիկի յետևից։ Ժամանակի որոշակի հատվածները պահպանելով գետազուկ արցակում էր իր փայլատակող շատերվանները, իսկ երբ կայմը հարթակներից լուր տվեցին թե սուզվեց, ակա բան միջապես նշեց ժամանակը։ Եվ երբ անցան կաշալոտին հատկացված 60 րոպեները, ծեր նավապետը զայն տվեց դիտապահակներին։ Հա։ Հիմա ում է հասնել ոսկե դրամը։ Տեսնում է կետաձկանը։ Երբ պատասխանը եղավ՝ ոչ, սիր, նահրամայից որ իրեն անմիջապես նստեցնեն զամբյոյ ու նվեր բարսրաստեն։ Եվ այսպես անցավ օրը։ Ակաբը մերտ անշարժ նստած էր իր զամբյուղի մեջ մերտ անդադրում յետո առաջարկայլում տախտակամածին ցայներ դալիզ դիտապահակներին կամ նավազներին հրամայում որ զիքեն առագաստներն ու ավելի լայն բացեն կամ ու դիմաց եւ ամեն անգամ իր վորսամակուիկի բեկորների մոտով անցնելիս նա մռալ միհայաց քերնետուն փշրված տախտակների վրա verchopes na kangarav bekorneri mod yev inchpes amperov tsaskvas gorj yerkenki vra yerpemn haytnovume mi sev ampropaber tugh Այն փոքր ծերունու մթագնաց ուղեղում ծնունդ առան նոր մտքեր, sev մտքեր։ Տեսնելով բեկորների մոտ կանգնած Աքաբին, սթաբը կամենալով ցույց տալ, որ առաջին պարտությունից հետո իր ոգին բնավ չին կճվել, եւ նավապետն էլ կարող է նախկին վստահությունն ունենալ խիզախ օկնականի նկատմամբ, մոտեցավ ու փշրված մագուիկին նայելով գոչեց։ Ուրեմն, «Էշին չհաջողվեց տատասկուտել»։ Փշերը ծակծկեցին նրա բերանը, հա։ Ինչ անհոգ է եկե պետք լինել արդի բեկորների վրա ծիծարելու համար։ Էհ մարթուկ։ Եթե միայն չիմանաե որ դու նույնքան խիզախ ես ինչպես գրակը եւ գրակի պես էլ անհոքի, ապա ասցով կերթեվեի թե զորական մի վախ կտես։ Ոչ հaraչանք եւ ոչ էլ ծիծախ չպետք է լսվի խորտակված նավի բեկորների մոտ։ Այո սիր հաստատեց ཐարբը կմտնենալով նրանց։ Շատ տխուր տեսարան է։ Թերևս երկնային նախանշանը Մինոր ու չարագուշակ նախանշան։ Նախանշան։ Բար առամ բերեք ու զում եմ տեսնել թե ինչ է նշանակում այդ բարը։ Եթե աստվածները հանրաժեշտ են համարում խոսել մարդու հետ approbation բարը հաճեն ուղայքի ասել իրենց ուզածը։ Եվ ոչ թե ինչ որ անակնկալներով ու նշաններով։ Երու, Հերու հերու քաշվեք։ Երկուսով ասես մի ամբողջության երկու տարբեր բևերներ է լինեք։ Starbucks Tabne մեին հակարակ իսկ սթաբ սթարբեքը նույնպես հակարակ եւ դուք երկուսով ներկայացում եք մարդկային ամբողջ ցեղը բայց ակաբը միայն այեկ կանաց այս մոլորակը բնակեցնող միլիոնների մեջ եւ նրա կողքին ոչ աստվածներ կան եւ ոչ էլ մարդիկ ծուրտ է իհչ ծուրտ է язդողում เฮയ് գայ մի վրա կանացներ չեք տեսնում նրան Ամեն մի շատրվանի վրա ծայն տվեց, եթե նույնիսկ վարկյանում 10 շատրվան արծակելիս լինի այդ գրողի տարածը։ Օնն արդեն մտնում էր։ Հազիվ լսելի շրշում էր նրա թիկնոցի ոսկե յազը։ Շտովտ տիրաց կատարյալ խավարը, սակայն դիտապահակները շառնակեցին մնալ կայմերի վրա։ Ոչինչ չի երևում, սըր, շատ մութ է։ Վերևից լսվեց դիտապահակի ծայնը։ Գործ ու ուցիամ բերնալողում երբ Երևանը վերջին անգամ։ Նույն ուղությամբ, սիր, ուղիղ դեպի քամին։ Լավ, գիշեր արագությունը կնվազի։ Իչացնել արագաստները, միստեր Սթարպեկ։ Մենք չպետք է նրանից առաջ իացնենք։ Գոցա գիշերով նա մի քիչ հանգստանալու ցանկություն ունենա։ Հե, Ռեկապետ։ Նավը պահել քամու ուղությամբ։ Կայմի վրա գտնվողները ցածիչն են։ Միստեր Ստաբ, առաջակայմի համար փողարին օգարեք։ Հետո նա քայլեց դեպի կայմն ու կան գառավոսկե դրամի առաջ։ Մարտիկ, այս ոսկին պատկանում է Ինց Կազիմիային Ես արժանացա պարկևին։ Բայց չեմ վերցնի։ Կթողնեմ իր տեղում, իչև Մոբի դիկին խփելա։ Ոսկե դրամը dzezanից նაკստանա, ով Մոբի դիկին առաջինը կը նշмарի մահվան օրը։ Եւ եթե այդ օրն էլ առաջինը իас նկատեմ, ապա ոսկե դրամի տասնապատիկը կը բաշխեմ ձես։ Իսկ հիմա ծրվել։ Նաշրջվեց ու քայլեց դեպի ծած, դեպի նավախիցիկ տանող սանդղակը։ Փեսնարքև չիչավ։ Կանգնեց նավակողի մոտ, կանգնեց միջով Լուսաբաց, Երբեմն միայն բարձրացնելով գլուխն ու ականջ դնելով գիշերային խավարին